Կարճ ժամանակ է ինչ Հայաստանում մեկ, այի շատ հետաքրքիր է, ինչու հենց հիմա որոշեցիք Հայաստանում բիզնես սկսել և գավաթը հայտնվեց Սիրով Սերժ Թանկյանից Հայաստանում։ Շնորհակալ, շնորհակալություն Միտիկյան։ Նախ ասեմ, որ թիվ մեկ լուրերը ամեն օր ես նայում եմ, լոսում, և որ մարզանք եմ անում, ձեր օրական մեկ օրվա առաջ անշուշտ լուրերը նայում եմ YouTube-ով, որպեսի միշտ իմանամ ինչ պատահում, ինչ անցուդարձները Հայաստանում։ Մենք նաև մեր եթերների քանակն ենք ավելացրել։ Great, great, ուրախ եմ։ Ուրեմն, Քաղաք Սուրճի Հայաստանի լանչը, որ երեկ արեցինք, քանի մի ընկերներ էին, որ հետաքրքրված էին Սուրճի բրենդը ստեղ բերել և իբրև լայսենսի իրենց հետ սկսանք աշխատել, որպեսի իրենք կարենան ստեղ Քաղաք Կաֆի ներկայացնել։ Եվ եկա իրենց աջակցելու, որ սկսեն Սուրճի բրենդը։ Այդ Սուրճի բրենդը մենք սկսանք մի տարի առաջ Ամերիկայում, իբրև միցև օդարներու ավելի ներկայացնելու մեր մշակույթի մի մասը, սուրճը։ Ինչ-որ համեմունքներ կան, հայկական, հոտեր, բույրեր։ Մենք անունը տրացինք Modern Armenian Coffee, այսինքն մի քիչ տարբեր է մեր ջանցված հայկական սուրճից, բայց ամենամեծ տարբերակը այն է, որ organic է, bio է, և այդ ձևով շատ տարբեր բան է, այն ձևով համը մի քիչ տարբեր է նաև, մեր սիրած բանն է։ Գինը չեմ գիտեր ինչ պիտի լա ստեղ, քանի որ թեր չեմ նայած, իրենք համեմատում են, բայց օրգանիկը միշտ անշուշտ ավելի սուղ է, քան թե ոչ օրգանիկը, բայց չեմ մանում հիմա գինը ինչ պիտի լա, բայց հետաքրքրական նոր adventure-ը։ Չկա հայկական մի նախագիծ միջազգային ճանաչում ունեցող, որ ձեր անունը կապ չունենա։ Եվ վերջերս Անիկա compliment է գամ։ Չէ, իսկապես։ Եվ վերջերս I am not alone ֆիլմի soundtrack-ը դուք ստեղծեցիք, քանի որ շատ ծանոթ չէ ֆիլմը դեռ, չնայած Ամերիկայում արդեն շատ մեծ ճանաչում ձեռք բերեց։ Հայկը, պատմեք ֆիլմի մասին, ինչպես սկսեցիք համագործակցել և երաժշտությունը, soundtrack-ը, որ ստեղծեցիք, տպավորություններով էր հեղափոխության։ Այո, I am not alone, documentary film-ը, որ Գարին Հովանեսյանը ռեժիստորն է, և ես հետ աշխատեցի իբրև թե executive producer, թե իբրև compositor։ Ֆիլմը հեղափոխության մասին է, մեր հեղափոխության մասին է, ուզում ենք աշխարհին ցույց տալ այս գեղեցիկ հեղափոխությունը ոնց պատահեց, ինչպես, ինչ վարիանտներով եղավ, և շատ, ով որ տեսած է Toronto Film Festival-ին առաջին անգամ ցույց տվեցինք Toronto-ում, մի ամիս առաջ գրեթե, և քալիկ ամիս նոյեմբերին ցույց տալիս ենք Los Angeles IFA Film Festival և New York Ducks Film Festival, New York-ում, և նաև հավանաբար Եվրոպայում հետո ցույց տալիս ենք, այսինքն սրանք ամեն ֆիլմ կինոպարատոններ են, որ ցույց տալիս ենք, որպեսի Shidak Distributor-ը գտնենք, բայց մեր ցկտումը ան է, որ մեկը գտնենք, որ մեր երանթը հեղափոխության և Նոր Հայաստանի գեղեցկության այդ երանթով արձակ է ֆիլմը, որ աշխարհում շատ մարդիկ տեսնեն, քանի որ հավատացեք, որ շատ մարդիկ կան, որ թեր հեղափոխության մասին լուրջ ունեն Ամերիկայում, Եվրոպայում, Հարավային Ամերիկայում, մեսեջը շատ universal է, և այդ ձևով շատ մարդիկ, որ տեսած են, իրապես հիանում են, քանի որ շատ positive, շատ դրական ֆիլմ է։ Դուք էլ դարձաք հեղափոխության խորհրդանիշներից մեկը, որովհետև երբ եկաք Հայաստան ու բեմում էլ Նիկոլ Փաշինյանը շփոթեց ձեր ազգանունը, և հենց ասացիք «Հաջիս ինձ մի մերժեք», դա բոլորի մոտ տպավորություն ստեղծեց, որ դուք էլ գուցե քաղաքականությամբ հետո զբաղվեք, բայց ասացիք, որ քաղաքականությամբ չեք զբաղվել ու միտքը չի փոխվել Հայաստան վերադառնալու։ Իմ օգուտը շատ ավելի լավ է, իբրև արտիստ և տարբեր գիծերով երաժշտության մեջ և ֆիլմերու մեջ հիմա, քանի որ հիմա ֆիլմերով զբաղվում եմ նաև, քան թե քաղաքականության մեջ, ես հետաքրքրված եմ քաղաքականությամբ իբրև արդարության ճանապարհ, բայց ոչ իբրև անձնական ներդրում։ Բայց դուք նաև քաղաքական շատ հայտարարություններ եք անում, մեկնաբանություններ եք անում նաև Ամուրսարի հետ կապված, այ ինչ կասեք վերջին նորություններից, հետո ձեր կարծիքը փոխվել է, թե ոչ Ամուրսարի հարցի հետ կապված։ Ամուրսարը բարդ հարց է Հայաստանում, քանի որ քաղաքականացված է հարցը, բնաբանական հարց սկսավ իբրև,
հետո սորվեցինք, որ իհարկե իրավաբան հարցա նաև, քանի որ Հայաստանի ներգաղարավարությունը աս իրավաբան հարցերով պետք է սպավի, որ առաջվա գարավարությունից դրված է արբիտրաժի հարցը եւ այլն։ Եվ մի քիչ առաջ մամլու ասուլիս անում էի եւ ասեցի, որ երգիր չեմ գիտեր եւ գարավարություն չեմ գիտեր աշխարհում, որ արդեն մի դարվի ավելի սպավում է ստուգման, թե բնապահպանական ստուգման, թե իրավաբանական ստուգման, որ վստահ լավ որ որոշումը ովև է որոշում, որ արնե, շիդակ որոշումն ադիգա շատ քնահատելի է ինձ համար։ Անքնահատելի բանը այնա, որ մարդիկ քաղաքականացնում են հարցը, մարդիկ, որ բնապահպանության երբեք կյանքերնում չեմ սպաված կամ հետաքրքրված, հիմա եղած են բնապահպան եւ էդի ուրիշ հարց, քաղաքականացման հարցը։ Ինձ համար ես միշտ բնապահպանական հարցերով սպաված եմ, թեղուտի սկսյալ Հայաստանում եւ նաեւ ամուսարով, եւ աշխատած եմ Armenian Environmental Front եւ դարբեր հայկական բնապահպանական գազմագերությունների հետ, եւ հավատում եմ, որ մեր երկիրը եւ ոչ միայն մեր երկիրը, աշխարը ավելի քիչ մայնինգով ավելի լավ տեղ կլա։ Մայնինգը լավ չէ environment-ի համար եւ ամեն մարդու գարձիկն է, գարձիկ չէ, իրականություն է։ Բայց նաեւ ուրիշ իրականություններ կան, որ պետք է նաեւ նշենք։ Ամեն դեպքում դեմ եք, թե կողմ եք։ Ես ոև եմ եկ մայնինգին, ոև եմ եկ երկրի մեջ թեմ եմ, բայց հարցը անիկա չէ, հարցը ան է, որ որոշումը միան բնապահպանական որոշում չէ, եթե պատասխանատու որոշում պետք է առնես երկրի համար, բոլոր բաներում պետք է նայես, չէ՞։ Դժբախտաբար ան է հարցը, եթե բնապահպանական որոշումը լար, ավելի հեշտ կլար աս հարցը։ Դուք նաև հայկական նոր ներուժ ծրագրին եք ներգրավել, կպատմեք ծրագրի մասին եւ ինչ է իրենից ներառելու, որը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հետ է հիմա։ Այո, երեք մամլու ասուլիսի մեջ հայտարարեցինք մեր կոմպոնենտը, մեր բաժինը, ես Ալեքսիս Օհանյանը, Երվանդ Սորյանը եւ Էրիկ Իսրայելյանը, եւ նաեւ ուրիշ համախմբման ընկերներով, որ իբրև դարիներ է խոսում ենք այս հարցի մասին, մենք ուզում ենք ստեղծել digital platform, online platform, անունը High Connect, HYE Connect, որ բոլոր հայության գաբի իբրև Armenian Nation Online, ասիգա կաղապարի, որ շատ մարդիկ ունեցած են, բայց մեկը չէ իրականացած չիդակցևով, ուրեմն մենք ստեղծում ենք մի foundation, non-profit, որ սկսենք աս գործը, եւ նաեւ նայում ենք դարբեր technological կամպանիաների հետ, որ ով պիտի կարողանա իրականացնել, եւ նաեւ ներդրում ուզում ենք ուրիշներից, մասնավորապես այս conference-ի ներգայացուցիչներից, մարդիկ, որ այս field-ով աշխատում են, այս բանով աշխատում են, որ մեզի ներդրում դան, քաղաքապարներ դան, ուզում ենք նման աշխարհի հայրը կապել, ադե մեր նպատակը, եւ բան չէ, բիզնես չէ, այսինքն non-profit-ա։ Դարիներ առաջ մտածում էինք, որ ինչպես կարող ենք սպյուրքը իրար գաբել, քանի որ տարբեր սպյուրքեր կա, ինչպես մենք լավ գիտենք, եւ նաեւ ինչպես սպյուրքը գաբենք Հայաստանի հետ, հետո հեղափոխությունից վերջ քաղաքը մի քիչ ավելի հեշտացավ, ասեցինք, որ ինչպես ամեն հայ իրար կարող են գաբել։ Եվ հետաքրքրությունների շուրջ բոլոր օգտագործողները այս platform-ի միտ կարենան իրենց հետաքրքրությունների նկատմամբ ֆորումները ստեղծել, իվենտները ստեղծել, դա ինչ է։ Ավելի հասանելի է դառնում սփյուրքը, այսպես ասած, հա՞։ Բոլոր հայերի համար, այսինքն, եթե դու սփյուրքում ծնած ես, հիմա Alexis Baltimore ծնած է, օրինակ, համար Ամերիկայում, Baltimore-ի մեջ, Maryland, եւ շատ հայեր չկան այնտեղը, եւ ինքը ասած է, որ System of a Down-ի մյուզիկը, որ լսած եմ, մի քիչ գաբ սկացած եմ իմ ժողովրդից, իբրև երդասարտ, եւ որ նոր ընկեր եղանք, այդ պատմությունը ինձի պատմեց, որ շատ լավն է, եւ ուրախացա, եւ բայց ադե բանը, որ ինչպես կարող ենք երդասարտներ, որ բոլոր աշխարհում սպիրկում, նաեւ Հայաստանում ծնված են, իրար կապեն, իրար հետաքրքրության համեմատ։ Հեղափոխությունից հետո էլ դուք Հայաստան շատ ավելի հաճախ եք լինում, մենք իսկապես շատ սպասում ենք եւ միշտ սպասված հյուր ես ես։ Ոչ անկան հաճախ, քան թե գուզեմ, բայց շնորհակալություն։ Ես ուզում եմ ավելի հաճախ եմ։ Եվ հաջորդ տարի սպասենք համերգային ծրագրի, հա։ Այո, Կալդարի System of a Down-ով պիտի գանք Հայաստան, եվրոպական tour ենք անում, դարբեր շոերը, իբրև այդ tour-ին մասնիկ, իբրև մեկ stop Երևան նշած ենք, իմ աշխատում ենք, որ կազմագերբենք ճիշտ ցեղով 2015-ի համերգի նման է լինելու։ Նմանեցելով, այսինքն բացօթյա է լինելու բոլորը։ Հավանաբար բացօթյա է, բայց դեռ 100% venue-ն չենք որոշած,
որ ինչ բան բոլոր վարիանտները դեռ չեմ կարող ասել, քանի որ որոշված չեն, բայց աշխատում ենք, սկսած ենք աշխատել։ Մոտավորապես ամիս կամ ժամանակահատված։ Հունիսին հավանաբար։ Հունիսին։ Ես հիշում եմ վերջին համերգին 3 օր հիվանդ պարկել եմ վերջին Անձրևից։ Անձրևից։ Եթե հունիսին Անձրևի շատ վատ դիտել ասես թե մտնի համար։ Չէ, բայց ֆանտաստիկ համերգ էր, սպասում ենք, շատ շնորհակալ եմ հաճելի դուրսի համար։ Շնորհակալ եմ։ Լուրերի տաղավարում Սերժ Թանկյանն էր։